Norten öğrenen beri. Eğap Serhocan, eğap. Laf, laf kıgım. Arşak sırtız bay tezli hosu hiç. Uzman gördü tane şuşan. Ah hasta can sincası çiz. Ինչ անեմ, գնամ գյուղ, կարող է Հայկը գյուղ գնացած լինի, ես այդ տեղուց գլուխ չեմ անում. Ուր է եղել ամբողջ գիշեր, Ռոսի, ավե մնակ, Հայկ մի հատ հիմարություն առաջ չլնես Հայկ. Ուր էիր, Հայկ, ամբողջ գիշեր քեզ եմ սպասել. Քունը չէր տանում։ Քունս չէր տանում։ Այդտեղ ասացիր, գնում եմ նայեմ մեքենայի դուռը բացա թեփակ, գնացիր ու հետ չեկար։ Անհանգստանում էիր։ Ինչ ասես մտքովս անցավ։ Մտածում էի քեզ գողացել են մեքենան լետը։ Մեքենան էլի կարող էին գողանալ, պետքը գար, ինձ ինչ էին գողանում, ում էի պետք։ Լավ, եթե չեն գողացել, մի վնաս կտային, ես ինչ իմանա։ Ախ, համու, դու մոռացել ես, որ ես ոչ մեկի պետք չեմ, իմ ու քո կյանքը ոչ մեկի չի հետաքրքրում, համու, ոչ մեկի պետք չի։ Ես գիտեմ, որ քեզ խանգարում են, դու առանց ինձ էլ կարաս ապրես, բայց ես դեռ մենակ չեմ կարողանում, Հայկ։ Եթե ինչ ես խոսում, համո, ինչ ես ասում։ Հայկ, դու հասկանում ես, ես քեզ որպես որդու եմ վերաբերվում, ախր ես քեզ անես իմ տղայիս կարոտն եմ առնում, Հայկ։ Պետք չի, համո, պետք չի։ Հա, գիտեմ, իմ ասասները քո դուրը չի գալիս, բայց ես չէի ուզի, որ քեզ հետ ինչ-որ բան լինի, ախր դու իմ երկրորդ շանսն ես, դու հասկանում ես, Հայկ։ Իսկ իմ երկրորդ շանսը ով ալինելը։ Արշակ ջան, դու ինձ մանրամասն բացատրի, թե ինչ է եղել գործի տեղը։ Շուշան, չլսեցիր Սերոժն ինչ ասեց, ասմա նոր տնօրենը նշանակ է, ուզմա իմ գործը ուրիշի տա։ Բայց ես չեմ հասկանում, ոնց կարող է քո գործը վերցնի ու տա ուրիշի։ Այ կնիկ, ոնց որ հեչ ես թվի մարդ չլնես, չգիտես թե ոնց է հալվում։ Արշակ, դու շատ կարևոր բան ես մոռացել, Արշակ ջան, դու լավ աշխատող ես, էլ լավ։ Շուշան, այդ ինչ կարևոր, ա, այդ ինչ կարևոր չի, հիմա կարևոր նենա, թե ոնց անես, որ քու ծանոթին առաջ տանես։
Պապա, որ հանկարծ քեզ գործից հանեն, մենք ո՞նց ենք մնալու, ի՞նչ ենք անելու։ Ո՞ չեն անի, բալես, չեն անի։ Չմտածես, չմտածես, ամեն ինչ լավ կլինի։ Պապ, ուզում ես տղեկին հավաքեմ, գնամ այդ ձեր նոր տնօրենին մի հատ խովիսով սատկացնենք։ Դովիթ, գժվեցիր այդ տղա։ Արժեք ձեր անի։ Լավ էլի Շուշան, ասեց ու չարեց, ուրեմն Դավիթը չի հասկանում, որ ծեծելով հարց են լուծում։ Պապ, ես լուրջ եմ ասում, բա կարող է թողնենք, որ քեզ գործից անեն։ Դու ձանդ գրի լակոտ, լուրջ եմ ասում, ուրեմն ես չեմ կարում իմ հարցերը լուծեմ, դու պիտի քո տղեկին հավաքես ու գնաս հորը տարիքի մարդուն ծեծես, հա։ Արշակ ջան, այդ տնօրենը քո տարիքին է։ Վայ Շուշան, վայ Արշակ ջան, ասացս էնա, որ եթե մեր տարիքին է, ուրեմն լավ կհասկանա քեզ ու քեզ գործից չի հանի, հա։ Շուշան, այդ տնօրենին, որ նշանակեցին, չէ, ես այդ ժամանակ հիվանդանոցում էի պարկա, չէ, հիվանդանոցում չէի, ինչ իմանամ իմ տարիքին է, թե ինչ տարիքի է։ Ինչ պիտի անենք, գնամ շուկա, դրա հետ խոսամ ու հետ գամ։ Չէ, պետք չի, չեմ ուզում։ Ոնց թե Շուշան, բա ոչ չեմ թողնի, գործը ձեռիցս տանեն։ Պետք չի, մեզ համար կարևոր է քո առողջությունը, առողջությունը։ Այ Շուշան, վայ Արուսյան, Արուսյան, ինչ է, լավ եմ էլի այմար, լավ եմ։ Հա, բա մոռացել է սրտիդ մասին։ Ուրեմն որստեղ նստել եմ, սենց սիրտս լավ է, հա, լավ կլնի, հա, ինձ լավ կզգամ, հա։ Բժիշկը մի անգամ չէ, հազար անգամ ասել է, որ դու պիտի հանգիստ լինես, ռեժիմով ապրես, չներվայնանաս, ծանր աշխատանք չկատարես, էլ որ ասեմ Արշակ ջան։ Պապ ջան, մի գնա։ Դավիթ, Անժելն էլ վերցրա ու գնացեք ձեր սենյակները, ու հերիքը խարդվեք մեծերի խոսակցությանը։ Պապ, դու չպիտի մեր պատճառով քո առողջությունը վտանգի ենթարկես։ Ահո, չհասկացա, ես խոսներդ մեկ եք արել, հա։ Արշակ ջան, ուղղակի մենք բոլորս ուսում ենք, որ դու քեզ լավ զգաս, մենակ էդ։ Դե որ ուզում եք ինձ լավ զգամ, ուրեմն դուք ձեզ լավ պահեք։ Ասի չէ, գնում եմ այդ մարդու հետ խոսամ ու հետ գամ։ Ես էլ եմ գալիս։ Ահո, մեն մեր մենակ էդ, որ դու հետը շուկա գայիր։ Ինչի, կարող է առաջին անգամն եմ շուկա գալու։ Շուշան, այդ տնօրեն նոր մարդ է, ես չգիտեմ ինչ տեսակ մարդ է, քեզ հետը սուր տանեմ։ Ասի գնում եմ հետը խոսամ, տեսնեմ ինչ ասում, կգամ ձեզ կասեմ, էլի։ Ուրեմն գնում ես, հա։ Եթե դու գնում ես, ես էլ հետդ եմ, որտեղ դու, այնտեղ էլ ես։ Մենք էլ ենք գալիս, չէ Անժել։ Հա, անպայման, մենք էլ ենք գալիս։ Այ Աստված ջան, այ ուրեմն սենց, դուք երկուսդ մնում եք տունը, ես մաման գնում ենք շուտ շուկա ու հետ գանք։ Պապ, բայց… Ձենը Դավիթ… Դավիթ, հանկարծ չխոսես, հասկացար, պապան ինչ ասեց, մենք երկուսով շուտ կգնանք ու հետ գանք։ Շուշան, զանգի, տաքսի զանգի։ Հա Արշակ ջան, ո՞նց էր տաքսու համար։ Արտանը դեռ չի եկել, գլուխս ոնց է ցավում։ Է,
Ինչ լավ որ արթնացել ես, Մարի։ Ես գիշերը մարատոնս տանն էի մնացել։ Գիտեմ, նոնան զանգեց, որ չանհանգստանայի։ Դու անհանգստանում էիր։ Իհարկե։ Իսկ դու ինչ էիր մտածում։ Ես մտածում էի, որ դու նեղացել ես։ Արդեն մենք միշտ էլ վիրել ենք, հետո հաշտվել ենք, չէ՞։ Մարի, դու գիտես իմ զգացմունքների մասին։ Արդեն մենք դրա մասին արդեն խոսել ենք։ Խոսել ենք, բայց ես ուզում եմ էլի խոսել։ Պետք չի, խնդրում եմ։ Խնդրում ես։ Ինչ ես խնդրում։ Խնդրում ես, որ զգացմունքներս խեղտեմ։ Չխոսեմ։ Մարի, ես երջանիկ կլինեմ միայն քո կողքին։ Ես քո տանն եմ ապրում։ Իմ տանն ես ապրում։ Այդ ոնց որ իմ տանը չապրես, ոնց որ մոլորակի ուրիշ կիսագնդում ապրես։ Ինձ մի մեղադրիր, լավ։ Ես քեզ չեմ մեղադրում։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք միասին լինենք։ Ես ամուսնացած կին եմ։ Ամուսնացած եմ, դե մի հիշեցրու էլի դրա մասին։ Ուրեմն դու էր ինձ մի դիր անելանելի վիճակի մեջ։ Իմ զգացմունքներն են հակեզ անելանելի վիճակի մեջ։ Ես ուղղակի չեմ ուզում խոսել քո զգացմունքների մասին։ Ուրեմն արի խոսենք քո զգացմունքների մասին։ Վարդան։ Հա, արի խոսենք քո զգացմունքների մասին։ Մարի, ուզում եմ իմանալ, թե ինչ ես զգում։ Ես ավելի լավ գնամ, քնեմ գիշերը, աչք չեմ փակել։ Չէ, Մարի, հարցիս պատասխանի։ Վարդան, դու գիտես, թե ես քեզ ոնց եմ վերաբերվում։ Մենք հանդիպեցինք իմ կյանքի ամենադժվարին պահին։ Իսկ ես համար շատ եմ անհանգստանում։ Ես եկա այս տունը, դու համար տատիկը դարձակ իմ ամենահարազատ մարդիկ։ Այդ հարցիս պատասխանը չի։ Ես գնում եմ սենյակ։ Չէ, Մարի։ Արդեն հանգիստ թող ինձ։ Սիրում եմ քեզ։ Չես հասկան։ Ես չեմ կարող էլ ես ձևով ապրել։ Ես չեմ կարող եմ սենց ապրել։ Լսում ես։ Չէ, լրիր։ Հերիքոնույն բանի մասին խոսես, Վարդան, ես էլ չեմ կարողանում տանել քո սրիրը ողջ ծանրությամբ։ Ես քո տանն եմ ապրում, ես քո կարիք ունեմ, ես կյանքովս եմ քեզ պարտական, բայց սիրտս քեզ չի պատկանում։ Իսկ ո՞ւմ է պատկանում։ Արմանին։ Մարի, Մարի, մի գնա, սպաս։ Մի գնա։ Մարի։ Արսեն երեկվա ասածս ասացիր։ Հա, տղերքս հիմա Արմանին աչքաթող չեն անում, հերթով հսկում են։ Ասացիր, որ զգուշ լինեն, Արմանը հանկարծ բան չկասկածի։ Հա, բայց ավելի լավ չի լինի, որ Արմանը իմանա այդ մասին։ Այտենց բոլորից գործնել ավելի հեշտ կլինի։ Արսեն, ես քեզ փող չեմ տալիս, որ քո համար հեշտ լինի։ Աշոտ, իմ տղերքը իրանց գործն